4-րդ տարին անընդմեջ Հայաստանում կանցկացվի երաժիշտ կատարողների վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնը, որի բացումը կտրվի Գյումրուց ապրիլի 10-ին և կշարունակվի մինչև ապրիլի 19-ը։ Փառատոնի մասնակիցներն արդեն ժամանել են հանրապետության 2-րդ քաղաք։ Գյումրիում են 25 երկրներից ավելի քան 1300 մասնակիցներ։ Ընթացքի մեջ են փառատոնի նախապատրաստական աշխատանքները։ Մրցույթ փառատոնի հիմնական նպատակն է նպաստել դասական երաժշտության տարածմանը, ստեղծել տարբեր ազգերի երաժիշտ կատարողների միջև ստեղծագործական և մշակութային կապեր, մերձեցնել այլազգի արվեստագետներին հայկական մշակույթին և նույն ժամանակ ընձեռել հնարավորություն իրենց վարպետությունը և ազգային մշակույթը պատշաճ ներկայացնելու համար։ Մարզական լուրեր։ Ֆուտզալի Հայաստանի առաջնությունում իր 12-րդ հանդիպումն է անցկացրել Գյումրի թիմը։ Սեփական հարգի տակ մրցելով Հրազդանի հետ, գյումրեցիները պարտություն են կրել 9-13 հաշվով։ Այս պարտությունը բարձրացրել է մեր թիմի պայքարն արծաթե մեդալների համար, սակայն թիմի ավագ Ստեփան Մկրտչյանը համոզված է, որ դեռ ամեն ինչ կորած չէ։ Ինչպես Գյումրին, այնպես էլ Հրազդանը պայքարում են արծաթե մեդալների համար։ Ուստի զարմանալի չէ, որ կողմերը դրսևորեցին մարտական բնավորություն և հանդիպումն աչքի ընկավ առանձնակի արդյունավետությամբ։ Վատն է, որ գյումրեցիները չէին հաշվարկել իրենց ուժերը և խաղի վերջնամասում զգալիորեն զիջեցին հրազդանցիներին, հատկապես ֆիզիկական պատրաստակալությամբ։ Ճիշտ է, առանձին դրվագներում փայլեցին թիմի հնաբանակները, բայց առանց լուրջ մարզումների և երիտասարդական կադրերի հետագայում ավելի հեշտ չի լինի։ Ուտեև 9-13 հաշվով պարտությանը թիմի ավագ և խաղացող մարզիչ Ստեփան Մկրտչյանը լավատեսությամբ նկատեց, որ ինչպես մրցակիցը, այնպես էլ գյումրեցիները ունեին հանդիպումը շահելու բոլոր հնարավորությունները։ Այսօրվա խաղի հնարավորությունները երկու թիմի համար այնպիսին էր, որ պայքար էին մղում 2-րդ տեղի համար, այսինքն այսօր ոչ թե 3 միավորի խաղ էր, այլ ընդամենը 6 միավորի, որը կարող էր մեզ 2-րդ տեղի լիարժեք հնարավորություն, բայց թե խաղը տարբեր խաղակեսեր, տարբեր թիմը անցկացրեց, առաջի խաղակեսը լավ սկսեցինք, միջնամասում մի պա պաս թողեցինք մեր ձեռքից խաղը և շարունակությունը տեսակ, որ թիմը պայքարեց մինչև վերջ, բայց գոլերի տարբերությունը այն չէր, ինչ որ սպասվում էր։ Եթե չեմպիոնության խնդիրը վաղուց է հանված օրակարգից, քանի որ Երևանի Շաումյան ակումբը, որով փաստացի Հայաստանի ազգային հավաքականն է, միավորների մեծ առավելությամբ գլխավորում է մրցաշարային աղյուսակը, ապա երկրորդ և երրորդ տեղերի համար պայքարի հիմնական հավաքտորդները մնում են Գյումրի և Հրազդան թիմերը։ Այս խաղով մենք հավասարվեցինք, միավորները երկու թիմի 20 միավոր է, բայց դեռևս 4 խաղ ունենք, իսկ այդ 4 խաղում որոշվելու է երկրորդ տեղի հարցը։ Առաջի խաղակեսից հետո հյուրերն առջևում էին 2 գնդակի առավելությամբ 7-5, ավելին հանդիպումը շատ հաջող սկսեցին մեր համակարգակացի ֆուտզալիստները, որոնք երկար ժամանակ առջևում էին 2-0 հաշվով, սակայն հրազդանցիներին հաջողվեց փոխել մրցակցության ունը։ Հյուրերի կազմում անզուգական խաղ ցույց տվեց այս առաջնության ռմբարկու Վահան Սարգսյանը, որը դարձավ 6 գոլի հեղինակ։ Ցավոք, ընդմիջումից հետո հրազդանցիներն իրենց ձեռքում պահեցին խաղի հունը և ի վերջո այն հաստրին տրամաբանական ավարտին։ 13-9 հաշվով հաղթելով հրազդանը հավասարվեց հավաքած միավորների քանակով գյումրեցիներին 20։ Մեր թիմի կազմում լավագույնը Աշոտ Խաչատրյանն էր, որը դարձավ հետ տրիկի հեղինակ։ Երկուական անգամ աչքի ընկան Արման Տոնոյանն ու Արմեն Ղազարյանը, իսկ մեկական գոլի հեղինակ դարձան Վարդան Հովանիսյանն ու Արտակ Գրիգորյանը, իդեպ հենց նրանք խփեցին գյումրեցիների մեկտարկային 2 գոլերը։ Սամվել Աղանյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարար։